Ժդանովականում Թամասյանների բնակարանն է, բազմաթիվ տարաձայնություններ, ամուսնական ու ընտանեկան վեճեր, դատավարություններ ու ի վերջո բաժանում։ Սոֆիա Թամասյանը մոտ 2 ամիս է ինչ վերադարձել է տուն, մինչ այդ ինչպես ինքն է նշում տանից հանել էին, և փոքրիկ դստեր Անիի հետ քաղաք Նինոց Մինդայում էր։ Այնտեղ էլ ապրում էր ծանոթներից մեկի տանը, քաղաքում աշխատել է հավաքարար տարբեր հաստատություններում, հիմա էլ օրենքի շրջանակներում 2 տարի անց վերադարձել է տուն և կանգնել խնդրի առաջ։ Ես եկել եմ, վերցրել եմ, այսինքն վերցնել որն է, որտեղ իմ շորերս կար նախկինում, թողել ինձ դուրս հանեցին, գնացել եմ, եթե վերադարձա, այդ նույն սենյակի մեջ, սենյակի վիճակը տեսեք, դուք տեսնեք ինչ վիճակի մեջ է, որ մեն 17 թվականից մեր սենյակի լույսը անջատած էր, ու մորտիմել եմ բոլորն էլ տեղյակ են, մինչև որը սենի միացած չէր։ Դատարանի որոշումից հետո ես վերադարձա, մաքրեցի, 2 տարի չէ եղել ես տունը եւ այլն։ Ուրեմն մաքրելուց հետո սենյակս լուսել կար, ամեն ինչ կար։ Քանի որ բերեցի վեշը, ստադարգեցինք արդեն վեշը ու վեգը արդեն հիմնական ապրելու, ես տեսոր ջարդած էր, իկնոջատելը դյա լույս չկա, մնացած մեկը ահա։ Տեսեք թե ինչ վիճակում են մեր ունեցած էլեկտրականություն, ես չեմ կարող օգտագործել հեչ մեկը, չկա, այդ սենյակը անջատած է, ուրեմն ամիսներ մենք կապրենք այս վիճակով։ Սոֆիա Թամասյանը այս հարցով դիմել է նաև Նինոց Մինդայի էլեկտրոցանց, որպեսզի տրամադրեն համապատասխան աշխատակից էլեկտրահաշվիչը առանձնացնելու համար։ Հենց երեկ ես գնացել եմ էլեկտրոսետ, ընդեղ ոչ ոք չեն տունեց, համարով զանգեցի Սվետա անունով, ինչ որ իրենց նաճարնիկն է, չգիտեմ ով է, ինձ պատասխանեց, որ տիկին Սոֆիան, ոչ մի հարցով մենք ես չեն կարող օգնել, ես իրենցից խնդրեցի էլեկտրիկ, թող մի էլեկտրիկ եմ կա, իմ լարերս միացնեն, թող իմ լույսս առանձնացնեն, թե գուզ 100 լարը կգրե, ես աշխատեմ կամ ինչ որ հնարենեմ կենենամ տամ, ինչ որ օգտագործեմ ես ենի կենենամ տամ, ինձ պատասխանեցին, որ հեչ մի հարցով ինձ չենք, ոչ էլեկտրիկով կօգնենք, ոչ այդ քո հարցին պատասխան ունենք, կարող ես գյուղից ինչ որ պատահականում որ կենաս տար, թող այդ քո փճացած վիկլուճատելը սարքե, մեր պարտքն է մինչև շճոճիկ լույս տալ, տան հետ գործ չունենք։ Գյուղում տիկին Սոֆիան չգիտի, թե ում դիմի շարքից դուրս եկած լուսանջատիչը վերանորոգելու համար։ Գյուղում ես ոչ մեկին չգիտեմ, ոչ չգիտեմ ում դիմի, տանից դուրս չեմ կրնայլը, քանի որ ցուրտ է, քանի որ չգիտեմ, երեխու 10-րդ հետնեմ եւ այլ եւ այլ, չգիտեմ մեր գյուղապետ նույնիսկ ով է։ Ինչու էլեկտրոցանցից չեն տրամադրել աշխատակից, և արդյոք այդ աշխատակիցը իրավասու է բաժանորդի տան մեջ կատարելու որևիցե աշխատանք կապված հոսանքի հետ։ Այս հարցով մենք դիմեցինք Նինոց Մինդայի էլեկտրոցանցի տնօրեն Սվետա Չոբանյանին։ Մենք լսենք, օգնենք, եթե մարդը լույս չունի, ստումբինը, շոճիկեն, ավտոմատը, մինչև դերուշեն փոստայակին դերա, եթե մարդը լույս չունի, մենք սարքենք, իսկ տանը մեջ, դերուշի մեջ, մեր սենյակ ունի, մեր էլ սենյակ չունի, մենք ճաղունք չունենք, մարդերում տանը մեջ մեռնենք, եթե կորենքով է, եթե մենք մեռնենք իրենց գերիշը կամ տունը, կենա տենեն բանում կորի կամ գերիշը բաժարայինի կամ տունը բաժարայինի, եթե կենի մեր կամպանյային ձերը, ընդի համար մենք ստայակ մինչև կուտենք, մենասած մեր գործը չի։ Սոֆիա Թամասյանը ապրում է ամուսնու հետ նույն հարկի տակ, սակայն օրենքի շրջանակներում ունեն ստորագրություն, որ իրար հետ չպետք է խոսեն։ Պատճառը դա է, որ չի դիմում ամուսնուն հոսանքի համար, լույսի փողն էլ ամուսինը գրությունով է ուզում։ Ամուսնու հետ ես բացարձակ ինձ, մենք ստորագրել ենք, որ մենք իրար հետ բացարձակ ոչ մի խոսք, ինք թղթով գրելով ինձանից փողի ուզում 56 լարի, ես չեմ օգտագործել հեչ մի լույս, շուշաբանդ է, փոքր լամպուշկեքը կրինամ ցույց տամ, մենակ եդունք է, եդ մի ժամ, իրի գուն, ցերեք սաղ, ցերեք այդ ման, լուս ընձի պետք չէ, չկա, կեշտամ քուրիգիստուն, տելևզոր, ինտերնետ եւ այլ եւ այլ, երեխի 10-երն ընդեղ կենին, վերջերս քաշեցի ինտերնետ, մոտ ամիս մարդեն, իրի գուն ժամ 9-ին վերադառնան քուրոջը ստենից, մինչև 10-ից հետև էլ, գիտես որ հեչ բան չունենք, ոչ տելևզոր ունենք, հետաքրքրություն չկա, որ խոսքին նստինք, մենք ես զբաղվենք, մերու աղջիկինք ելնանք, այս ծուրցենյակը կանք պարգինք։ Ռազմիկ Թամասյանը էլեկտրիկ է, աշխատում է Էներգոպրո Ջորջիա ընկերության Նինոց Մինդայի մասնաճյուղում։ Սենյակի հոսանքազրկումն էլ ըստ նրա կնոջ կողմից գաղտնի օգտագործվող էլեկտրական ջեռուցիչն է, որն էլ շարքից հանել է հոսանքի բարձր լարմանը չդիմացող լարերը։
հիմնական պատճառն ես չգիտեմ, ես տրեշի մեջ նայել եմ, նախքան իրենց գալ, ամեն ինչ նորմալ էր, շատ հնարավոր է, պլիտա ունի և ունի փաստ, միացրել է, թե նա մի տեղ կտրված է, կամ արել է, կամ ինձ սենյակում չի թողնի, որ ես մենեմ միշտ փակ, պաստանի փակ է սենյակը, սոնք 200-300 վատանոց պլիտա չի կարելի սրանցրով միացնել, միայն լույս, սարյատեչնիկ, երպեսի բաներ, բայց ինքը 3 կիլովատ ու կիսնոց պլիտա կոգտագործ է, իհարկե պիտի կամ արի կամ մի բաներնի, այդ փաստաբան կա, ինչնոր կա ներսից, ներս սենյակի մեջը պիտի նայվի, իրենք է ինձ թույլ չեն տա, ներս մտնեմ սենյակի մեջ նայեմ, ասել եմ, խնդրելով եմ ասել աղջիկաս, թե դուրը բաց մտնեմ տեսնեմ, ասա պետք չէ, կողոգնությունը մեզը պետք չէ, ինչ անեմ ես, ինչ ով եմ մեղավոր։ Սոֆիա Թամասյանը արձագանքեց մեղադրանքին, ասելով, որ ինքը ընդհանրապես էլեկտրական ջեռոց չունի, լույս չի օգտագործում։ Ռազմիկ Թամասյանն էլ դիտարկում է, եթե ոչինչ չի օգտագործում, այդ ինչպես է, որ հոսանքը ավելի շատ է գրել։ Այս ամսվա լույսի փողն էլ ինքն է վճարել։ Պետության կողմից տրամադրված անվճար 200 կիլովատ էլեկտրոէներգիայից էլ նույնիսկ չի կարող օգտվել։ Հենց այսօր եմ ուզեմ կենամ չեքնեցրիստամ, ես եմ ուզեմ, ես կընտրելայով գոնե 40% ինքը մուզ, բայց քանի որ պետությունը հատկացրել 200 կիլովատ էլեկտրոէներգիա 4 ամիս, ես չեմ կարող օգտվել, իմ ընդհանուր օգտագործումը եղել ամենաշատը 120-130-150, ամենա, բայց ես ամիսն արդեն, եթե ինքը ոչինչ օգտվի, ինչի համար 307 կիլովատ պատճառ, նույն բանն եմ օգտվել, իմի ավելի լավ է, քանի պեչկա, իմի ճաշն է պեչ օգտվել, օգտագործել տաքություն, ջուր, հիմա ավելի քիչ պիտի առնի, 50-60 կիլովատ չի առնի, այս կնդրում 300-700 կիլովատ է անցել, մի այսպիսի բա, եթե ես վարարանը կվարեմ, տաքությունը շատ լավն է ստեղ, հոյակավ է, ինչի դուրը պատճենք թողում է, դուրը պաց թող տաքություն կերտա, ոչ մի պլիտա, ոչ մի էներգիա պետք չէ ստեղ խարջել, ոչ մի պլիտա, հետո է ասպա չեն է, էլ լարել հնարավոր և կպին, պաշարել, ով է, ես գուշացրել եմ։ Թե ինչպես պետք է լուծվի լույսի հարցը, Ռազմիկ Թամասյանը խոսեց իր տեսլականի մասին։ Լույսի հարցը ինձ իր թվով ինք ավելի լավ է, այսպեսի բան կա, ռեստրի թուղթը հանետալ, առանձնացնել, կտա, կոգնել, առանձին աբոնենտ բանա, խնդրեմ, պրոբլեմ չէ, դու օգտագործի, եթե չէ, եթե էլի չեմ կարող 200 կիլովատից օգտվելու, շճոճիկ, առանձին տրվի, իմ շճոճիկիս վրա նորից, ինչ նոր ինքը ծախսի թող նոց, ելի պրոբլեմ, ես պրոբլեմ չեմ տես, պրոստ ինքն է սարկում պրոբլեմներ, Պրոբլեմներ այս ընտանիքում շատ-շատ են, դրանցից մեկն էլ տունը հավասարապես օգտագործելու խնդիրն է, Սոֆիա Թամասյանը նշում է, որ իրենք տան մեջ շատ քիչ բաներից կարող են օգտվել, անգամ հագուստները ուրիշներն են տրամադրում, մինչդեռ տան ամենալավ պատառները բաժին են ընկել ամուսնուն։ Մաշինեն իրեն, խալաձիլնիկն ինք օգտագործ, լավ տելևս ամեն ինչն իրեն, ինքը տանը մեջ տեղ նվեշցի, անհնարը գոնե պեչք տնեմ ստեղ տայիշ տամ վարեմ և այլն, տակություն եղնի, որպեսզի փոքրիկս չի հիվանդանա, առանց այդ էլ հիվանդ աղջիկ տվեցին ինձ ու բացարձակ տնից էջ բան չունի։ Այսօր վատրության ոչ մեկենի իմ աշխատանքով առած մեկենան, 5 տարի ես բացարձակ այդ մեկենան ինձ չի ծառայել, բայց ես եմ արել, այդ անասունները որ կնեց ես եմ էր, ինք այդ ժամանակ նույնիսկ տունն է չեղի, Մասվա խոպան գնանց 4 ամսով առանց կոպեկի եդեկ, ինձ ոչ ոք, ոչ մի հարցով մինչև օրս օգնած չկա ես գյուղից, ոչ գյուղապետով, ոչ հեչ մի բանով, ապրում եմ ինչիղքսին աստը հույսին, սոցարծարայությունից եգել են, նախորոք են առաջի տադի ժամանակ տեսել են մեր վիճակը, սոցարայությունից օգնում են 60 լարի, 70 լարը, վետորով յոլակերտան մինչև էսօր, քանի որ ես 2 տարի ապրա տադերով և այլ և այլ նինոց մինդայում, աշխատել եմ, գոյատևել ենք, ապրել ենք, իսկ այստեղ նույնիսկ հոսանք չունենք, մինչև օրս նախկին ամուսնուց ոչ մի օգնություն ես չեմ տեսել, 2 տարի եմ ինգել անգրայոն գնացի աշխատա, օգնել են ինձի տեսեք, ուրիշի տված շորերով, ահա, փոքրիվիս, ուրիշի տված այս ձևի օգնել են ինձի, ես շորերն ինձի տված, ահա, շորերն պայաց, դի այսիք պետ է սարկաց, ահա,
Խնդրեմ, ուրիշի տղա չորերով գոյատևենքը մերու աղջիկ, վերը պանան, վերը ցույցնեմ, սա ուրիշի տղա։ Ռազմիկ Թամասյանն էլ հակադարձելով նշում է, որ անգամ դատական ներկայացուցիչների միջնորդությամբ ունեն պայմանավորվածություն տունը հավասարապես օգտագործելու, և ինքը հանուն երեխայի գնացել է փողզիջման, ու երեխայի համար էլ ամեն ամիս 150 լարի ալիմենտ է վճարում։ Նա էլ իր հերթին մեղադրում է կնոջը, որ տանը ոչինչ չի թողել, ամեն ինչ տարել է։ Այստեղից ինքը լրիվ տարել, այնինչ որ գտեսնիք, ինքը լրիվ տարել, 10 տոննա կաթի փող, չաշված կրեդիտի փող, չաշված տեղուս աշխատանքի փող, ալիմենտը պլատի դնեմ ամեն ամիս, 150 լարի, երեխու համար ամենը եղավ 3-րդ տարին, ու մենք պայմանավորվել ենք, որ ամբողջ տունը կօգտագործենք նույն ձևի, տարբերություն չկա, բանիկը կա, բարքը ասարդ է մի տարի կօգտագործի, ինչի չեն օգտագործում չգիտեմ։ Այսինքն դուք թույլ տալիս եք, որ օգտվի տան այն մասից, որը ձեզ է պատկանում։ Լերի, ինչ նոր կա ես տունը, մենք պայմանավորվածություն ունենք պրիստավիտելի հետ, դատական պրիստավիտելի հետ, որ տունը չեն կիսում, պետք է երեխայի համար, ինքն է թող օգտվի երեխայի պատճառով, որ տունը ամեն ինչ պետք է օգտագործի երեխան, ուզում է ստեր կքնի, թող կնի, տրեզոր նոյ թողնարի, կարպիտակ ուզը թող միացնե, հիմա այստեղ փակ, այնտեղ կիսել, ամեն ինչ արդեն եղել է, երեխայի խատեր ես ամեն ուստում կայ գտնա, երեխայի խատեր, իրապ չէ, ինքը չունի տեղ, ինք այնպիսի բանի արես, տունը իր ադվակատով քանդել է, պրյամը քանդել է, ոչ անասում ունի, ոչ դախով չեն գնա, ես գյուղը կապի, բայց դախով չունի, միապ չեմ կարող պայել, ինչով պայել, իմ աշխատավարձը չերք չէ։ Այս ընտանեկան խորը ճգնաժամը արդեն երկար տարիներ է չի գտնում իր հանգուցալուծումը։ Մենք նաև երկու կողմից փորձեցինք պարզել, թե ինչպես են ի վերջո տեսնում իրենց խնդրի լուծումը։ Միակ ճիշտ տարբերակ ես կտեսնեմ, որ եթե անհնար ինք պիտի թշնամաբար 30 տարվա իմ տան ճանկս, ինչ որ հայն ու թուրքն այդման թշնամաբար պիտի իմ հետ վերաբերվի ու վարվի ամեն շագի սդով, ճշտով չկա այդտեղ, սաղ սդով, հանուն երեխիս, ես խնդրեմ, դաժե, պատրաստեմ, թե կուզ ուրիշ տեղ, ուրիշ տունը, կես գնով, թող ինքը տա, կեսնե ես աշխատիմ, ինչքանոր կես ծավրիմ, թողնեմ ես տունը, հողը, ամեն ինչ։ Ինչ վերաբերում է տուն գնելուն, Ռազմիկ Թամասյանը առանց մեր հարցադրումների էլ խոսեց այդ մասին։ Մի հատ տուն գնել 40,000 լարի, քիչ չէ։ Ռազմիկ Թամասյանն էլ ուներ մի խնդրանք, որից հետո նոր խոսեց երկար տարիներ տևող խնդրի իր տեսլականի մասին։ Ուզեի խնդրած այն մի երեխունի մետ թող շեպվի, շեպվի մենակ շեպվի, ուրիշ ես չեմ ասում, ու ինձի ջուր տա, հաց տա կամ, ոչ, միան շեպում։ Այսինքն երեխան ձեր հետ չի շեպվում։ Չէ, որ ընդհանրապես, ինձ է որ մայրն է, նույն ձևի, ինքն է ինչ նոր թե, դա ես իմ երեխանը իմ այդպես չեմ դաստիրակել, ես ուզում եմ մարդավարի դաստիրակել մարդության պիտանի մարդիկ դառնա։ Տեսնական այն է, որ եթե ես համաձայնեն եմ տունը կա ապրել, դա ինքը խնդիր կստեղծե, ես խնդիր չունեմ։ Միայն իմ ուզած ցանկությունս եղել է մինչև առ այսօր, որ իմ ընտանիքս պիտի եղնի նորմալ, չի ուզե, չեմ, ես իրա թշնամին չեմ։ Նկարահանումներից մեկ օր անց Տիկին Սոֆյան կրկին դիմել էր նոր ռադիոկայան։ Խնդրում եմ ձեզ, ձեր գալուց գնալուց հետո նորից մարդ միացրել էր արդեն ռեզետկաները լուս կա, ուրեմն ռեզետկան լուս կա, վիկրուճապելը անջատած, համբուշկեք հետ մեկ չի վարի, ինձ մի ադրեսը իպեր պլիտայեն միացրել, ոս պիտանի ներգալությամբ եկավ, տեսա, պատրել ենք զուրը, տեսա, որ միացած էր արդեն, ռեզետկան լուսունին լամպուշկեքը վիկրուճապելներն անջատած, վիճապես, խնդրում եմ ձեզ, դիմում եմ համապատասխան մարմինների, օգնեցեք, որպեսզի այս տարում ես և անչափահաս աղջիկս ծառայի նման ծառայել ենք մինչև օրս, այս մարդու սադրանքներին ենք ենթարվել, սուտ, իսկ հիմա էլ գլազյատենը սուտ հդարություններով ինչոր դիմում է, բացի ինչոր միլիտյացին ինձ դիմելի, որ ես էլեկտրականությունից իմ օգտվի, ես պլիտային միացրել եվ այն, խնդրում եմ ձեզ, վերջապես, պատասխանատվության պետք է ենթարվի, թե չէ այդ մարդը։